Նոր կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակներում Հայաստանի առողջապահական համակարգը արագ կենտրոնացնում է իր ներուժը եւ ընդլայնում գործունեության սահմաններն ու հնարավորությունները։ Այսօր արդեն 9 բժշկական կենտրոններ ամբողջությամբ ներգրավված են համաճարակի դեմ պայքարում։ Նախարարի հրամաններով կորոնավիրուսային հիվանդության բուժում այս պահին իրականացվում է Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնում, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքում, Հայաստանի ոստիկանության բժշկական վարչության հոսպիտալում, Արտաշատի բժշկական կենտրոնում, Կապանի բժշկական կենտրոնում, Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում, Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը այսօր ընդգրկված է Հանրապետության մի շարք այլ բժշկական հաստատությունների շարքում սպասարկելու կորոնավիրուսի վարակով ախտահարված հիվանդների բուժմանը։ Հիվանդանոցը միաժամանակ կարող է ընդունել տվյալ պահին շուրջ 400 պացիենտների, սակայն անհրաժեշտությունից ելնելով հնարավոր է ծավալել ևս լրացուցիչ 60-ից 70 մաճակալ։ Ներկա պահին հագեցված է անհրաժեշտ բոլոր բժշկական սարքավորումները՝ դա լաբորատոր գործիքային հետազոտությունը իրականացնելու և բժշկական օգնություն ցուցաբերելու համար անհրաժեշտ բոլոր սարքավորումներն են, որոնցով լիարժեք ապահովված է բժշկական կենտրոնը։ Հաշվի առնելով կորոնավիրուսային վարակով ախտարված պացիենտների սպասարկման առանձնահատկությունները, բժշկական կենտրոնի անձնակազմը անցել է կարճաժամկետ վերապատրաստում և այսօր լիարժեք պատրաստ է առջև դրված խնդիրները կատարել։ Ներկա պահին մենք գտնվում ենք վերջերս վերապրոֆիլավորված վերակենտրոնացման վարժանքում, որը ծավալված է 43 մարճակալներով, հագեցած է բոլոր ժամանակակից արհեստական շնչառության սարքերով և հիվանդների խնամյալի մոնիտորներով։ Անձնակազմը անցել է բավականին շատ տրենինգներ և ներկա պահին համալրված է ամբողջ կազմով և պատրաստ է ընդունել կորոնավիրուսով պացիենտներին։ Այժմ ենք գտնվում ենք ոստիկանության բուժ վարչության հոսպիտալում, որը կարճ ժամանակում վերապրոֆիլավորվել է ինֆեկցիոն հիվանդանոցի կովիդով վարակված հիվանդներին ընդունելության համար։ Այս պահին ունենք մոտ 157 մահճակալ, որոնցից 10 վերակենդանացման կարիք ունեցող հիվանդների համար է։ Վերակենդանացման բաժանմունքը ապահոված է արհեստական շնչառության ապահովող ապարատներով և այլ անհրաժեշտ տեխնիկայով։ Վստահեցնում եմ ձեզ, որ ողջ բուժ անձնակազմը կատարում է իր աշխատանքը բարձր որակի, որպեսզի դուք վերադառնաք ձեր բնականոն կյանքին։ Ընդամենը 10 օրվա ընթացքում զրոյից ստեղծվեց Նորք ինֆեկցիոն հիվանդանոցի նոր մասնաշենքը։ Այն իրենից ներկայացնում է 42 սպասասենյակ ունեցող մոդուլ, որը նախատեսված է իրենց ախտորոշմանը սպասող պացիենտների համար։ Հիմա մենք գտնվում ենք այդ մոդուլային մասնաշենքի ներսում, եթե պատկերացնեք, համարակալված սենյակներով, որոնք ունեն մուտքի ու ելքի դռնել թե ներսից, թե դրսից։ Հիմա գնանք մի կահավորված սենյակ ձեզ ցույց տամ, տիպային սենյակ, տեսեք, հեռուստացույցով այս դռնով, որը դրսից է փաստորեն, այսինքն պացիենտը մտնելու այստեղից, որ չուպսի չշփվի ուրիշ պացիենտների հետ։ Նաև ունենք բուժքրոջ վահանակը, որտեղից որ կառավարվելու է այս ամեն ինչը։ Ինչպես նշում է առողջապահության նախարարը, պատերազմական տրամաբանությամբ ձևավորվում է առողջապահական նոր համակարգ։ Այսպիսով ստեղծված իրավիճակի ցանկացած զարգացման դեպքում, ըստ մասնագետների, մեր երկրի առողջապահական համակարգը պատրաստ է մարտահրավերներին։